Հարգելի գործընկերներով, հարգելի գործընկերներ, ամփոփելով ասելիքս, այսօրվա ասելիքս, իհարկե բյուջեի քննարկումները կշարունակվեն հանձնաժողովներում, արդեն ոլորտի մեր ղեկավարները, նախարարները և մյուս գերատեսչությունների ղեկավարները ավելի մանրամասն կներկայացնեն իրենց ուղղություններով կատարվող փոփոխությունները, բայց ուզում եմ ընդգծել առողջապահության ոլորտում տեղի ունեցող գործընթացները, որ ըստ էության 2018 թվականի համեմատ առողջապահության ոլորտում նույնպես մենք հատկացվող միջոցները ավելի քան կրկնապատկել ենք, և 2018 թվականի համեմատ ավել ենք նախատեսել 86.6 միլիարդ դրամ, 2018 թվականի ամբողջ բյուջեն եղել է 84.1 միլիարդ դրամ, այսինքն միայն ավելացող մասը ավել է 2018 թվականի առողջապահության ամբողջ բյուջեից, և ես շատ կարևոր եմ համարում, որ մենք 2024 թվականից սկսում ենք առողջապահության ապահովագրության համակարգի ներդրումը, ինչը չափազանց կարևոր աշխատանք է, և մեր կարևորագույն ինստիտուցիոնալ բարեփոխումներից մեկը պետք է լինի, և ես ուրախ եմ արձանագրել, որ մենք ամենատարբեր ֆորմատներում շատ լայն քննարկումներ ենք իրականացրել և կշարունակենք քննարկումները, բայց պետք է նաև արձանագրել նման փոփոխություններ, բարեփոխումներ անելու համար անհրաժեշտ է ունենալ շատ ուժեղ քաղաքական կամք, և մեր քաղաքական թիմը այդ քաղաքական կամքը ունի, մնում է, որ մենք խորհրդարանում և կառավարությունում կարողանանք առավել կառուցողական մթնոլորտում առաջ տանել այդ աշխատանքը և հասնել վերջնական որոշումների կայացման։ Հարգելի գործընկերներ, իմ խոսքի առաջին մասում ես անդրադարձ ունեցա այն հարցին, թե ի վերջո մենք պետք է համաձայնության հասնենք կամ արձանագրենք, թե ի վերջո Հայաստանի Հանրապետությունը որպես գործիք, որովհետև ի վերջո պետությունը և նպատակ է, և միջոց է, մեզ ինչ նպատակի համար ենք նախատեսում և ինչ նպատակ ենք հետապնդում այդ շատ բարձր և արժեքավոր գործիքի կառավարմամբ, ստեղծմամբ, ուժեղացմամբ։ Ես ուզում եմ արձանագրել, որ այդ նպատակներից մեկը ի վերջո իմ կարծիքով պետք է ունենա հետևյալ ձևակերպումը, որ Հայաստանի Հանրապետությունը նրա համար է, որ իր քաղաքացիների ապրելը, անվտանգությունը և բարեկեցությունը իր տարածքում դարձնի որպես առանցքային նպատակ։ Մեծ հաշվով, հարգելի գործընկերներ, պետություն է այնքանով, թե ինչքան մարդ է այնտեղ ապրում, ինչքան մարդ է այնտեղ ծնվում, ինչքան մարդ է այդ երկրի հետ կապում իր և իր երեխաների ապագան։ Եվ այս առումով ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ առնվազն 2023 թվականի հունվար օգոստոսին մենք ունենք վերջին 5 տարիների համար ծնելիության ամենաբարձր ցուցանիշը, և սա շատ կարևոր ազդակ է, և ընդ որում մենք ունենք նաև բնական աճի ամենաբարձր ցուցանիշը վերջին տարիների համար, և ընդհանրապես, եթե չեմ սխալվում, նույնիսկ պատմականորեն, և սրանով եմ ես ուզում ամփոփել իմ այսօրվա ելույթը, արձանագրելով, որ ահա սա է մեր առանցքային նպատակը, որ Հայաստանի Հանրապետությունում մարդիկ ապրեն, լինեն ազատ, ունենան ստեղծագործելու և երջանիկ լինելու հնարավորություն, ոչ միայն իրավունք, այլև իրագործելի հնարավորություն, և իհարկե այս առումով հիմնական և առանցքային խնդիրը անվտանգությունն է, և արտաքին, և ներքին անվտանգությունը, և այդ անվտանգությունը և ստեղծագործելու ազատ ժողովրդավարական հանրությունում բարեկեցիկ և երջանիկ ապրելու հնարավորությունը ստեղծելն է Հայաստանի Հանրապետության կառավարության
առանցքային նպատակը եւ ուղենիշը այն ըմբռնմամբ, որ քաղաքացիները իրենք անձամբ պիտի հնարավորություն ունենան աշխատանքով ստեղծագործելով իրենց երջանկությունը եւ բարեկեցությունը ապահովել եւ մեր հավաքական ջանքերի արդյունքում է, որ մենք իրար հետ պետք է կարողանանք ապահովել Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների արտաքին եւ ներքին անվտանգությունը, բայց ելի ուզում եմ ասել, որ անվտանգությունը սովորաբար կամ առավելապես հաճախ ընկալվում է որպես միայն սպառազինություն, բանակ եւ այլն, եւ այդպես շարունակ, բայց ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ միայն բանակով երբևէ որևէ երկիր չի կարողացել եւ չի կարողանալու ապահովել անվտանգություն, եթե պետության հիմքում անվտանգային գործունակ հայեցակարգեր, մոտեցումներ եւ գաղափարախոսություն դրված չէ։ Եվ այսօր ես շատ կարեւոր համարեցի, որ թվերին եւ ցուցանիշներին զուգահեռ ուշադրություն հրավիրեմ այս խնդրի վրա, որովհետեւ պետական բյուջեն ի վերջո միայն երկրորդ հերթին է ֆինանսա-տնտեսական փաստաթուղթ, այն առաջին հերթին քաղաքական փաստաթուղթ է, եւ կարծում եմ այս կարևորագույն քաղաքական ուղերձները հղելու կարևորագույն առիթ եւ հարթակ։ Շնորհակալություն։